Բարի լույս, միասին անելու ենք պարանոցի վարժություններ։ Նստեք հարմար դիրքով, կարևորը, որ մեջ կլինի ուղիղ։ Կարող եք նստել նաև աթոռի վրա կամ բազմոցի վրա։ Եթե նստում եք հատակին, ապա ուղակի կարող եք ոտքերը դնել իրար զուգահեռ, թաթերը, հա, եւ ոչինչ, որ ծնկները չկպնեն հատակին։ Ձեռքերը կարող եք դնել ծնկների վրա։ Դե ինչ, արտաշնչին գլուխը իջացնում ենք ներքև։ Շունչ նայում ենք վեր առաստաղի։ Արտաշունչ ներքև, շունչ դեպի վեր, եվս մի քանի անգամ արտաշունչ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, վերեցինք ետ, շունչ, արտաշունչ, ուսի վրայով նայում ենք ետ, շունչ բերում ենք կենտրոն, արտաշունչ մսկով, շունչ կենտրոն, արտաշունչ ետ, ետ։ Նաև աչքերով նայեք ետ, որպեսզի վարժությունը դառնա նաև աչքերի համար վարժություն։ Շունչ, արտաշունչ։ Մեկ անգամ էլ շունչ, արտաշունչ։ Շատ լավ, եկան կենտրոն, շունչ արտաշնչին ականջով ձգտում ենք դեպի ուսը, հայացքը ներքև։ Շունչ, արտաշունչ մսկով։ Շունչ, արտաշունչ։ Եվս մի քանի անգամ շունչ, արտաշունչ։ Սրանք այն ամենահասարակ վարժություններն են, որոնք կպահեն մեր մեջքը առողջ։ Շունչ, վերադարձանք։ Հիմա կանենք պտույտներ, գլուխը լրիվ թուլացնում ենք, թողնում ենք, որ պտտվի։ Երբ գլուխը վերևում է, կատարում ենք շունչ, երբ ներքև, կատարում ենք արտաշունչ։ Եվ մյուսկով։ Ու ավարտեցինք։ Ձեռքերը ձգում ենք առաջ, ափերը դեպի մեզ պահած։ Մի հատ խորը շունչ, արտաշունչ, ձեռքերը կտանենք հետ, ափերը կբացենք դեպի վեր առաստաղ։ Արտաշունչ, շունչ կբերենք հետ։ Արտաշունչ, շունչ, արտաշունչ, եվս մեկ անգամ, արտաշունչ, ձեռքերը միացրինք իրար, կրծքավանդակի մոտ, շնչին կտանենք դեպի վեր, լավ կծկվենք դեպի վեր, արտաշունչին գլուխը կիչեցնենք, մատերը կմցնենք իրար մեջ և կդնենք գլխի վրա ծանրությունը։ Մի քանի խորը շունչ, արտաշունչ, շունչ, վերադարձանք հետ, աջ ձեռքը կդնենք մեր աջ կողքին, կքայլացնենք, քայլացնենք, քայլացնենք, ձախով լավ կծկվենք, կարող ենք նաև դնել արմունկի վրա, եթե հասնում է, եթե ոչ, ապա այստեղ պահում ենք, կարևորը ձախ արմունկը լինի ուղիղ, շունչ, վերադարձանք հետ, արտաշունչ մի հատ էլ մյուս կողմ ենք ձգվում, շունչ վերադարձանք հետ, ձեռքերը միացան իրար, արտաշունչ, իջեցրեցինք ներքև, դրեցինք ծնկներին։ Այսօրվա համար այսքանը։